Սիրելի հայրենակիցներ, նախընտրական քարոզարշավը մենք սկսեցինք Գոշավանքում եւ ավարտում ենք Խոր Վիրապում։ Խոր Վիրապը միայն պատմություն չէ, այն նշանակում է, որ անգամ ամենախորը փոսից կարելի է վեր բարձրանալ, եթե կա կամք եւ հավատ։ Մենք կանգնած ենք պատմական ընտրությունների առաջ, իսկ պատմությունը ապացուցել է, որ հայ ժողովուրդը հզոր է, եթե միասնական է, առաջնորդվում է ոչ թե վախերով, այլ արժեքներով, արդարությամբ եւ ազգային ինքնությամբ։ Վարչապետի թեկնածու առաջադրվելու նպատակն է երկրում հաստատել իրական խաղաղություն, անվտանգության հզոր համակարգով ու բանակով, ունենալ զարգացած տնտեսություն, հաստատել արդար հասարակություն, որտեղ հիմքը օրենքն ու իրավունքն է, որտեղ բարձրագույն արժեքը ոչ թե պաշտոնյան է, այլ քաղաքացին։ Մենք պետք է այս ընտրություններում թույլ չտանք, որպեսզի օտարները մեր փոխարեն որոշեն։ Այս ընտրություններում երկրի ճակատագիրը պետք է որոշեն Երևանը, Գավառը, Վանաձորը, Գյումրին, Կապանը, Մարտունին եւ մեր մյուս բոլոր քաղաքներն ու գյուղերը։ Մենք պետք է ունենանք նոր առաջնորդություն, որը կարող է երկիրը տանել դեպի ապահով ապագա։ Երիտասարդների համար պետք է ապահովենք ժամանակակից կրթություն, բարձր վարձատրվող աշխատանք, ապահով ապագա։ Արդարությունը գալիս է միասնության թևերով։ Քվեաթերթիկ համար 6։